Փառք քեզ, Տէր։ Այսօր մի զօրաւոր խօսք ունեմ։ Այ փառաբանութեան թիմ ջան, Տէրը ձեզի շատ օրհնի։ Կարագ նստեք Տիրոջ քաղցր ներկայութեան մէջ։ Հալելույա։ Մի խօսք ունեմ կարեւոր, որ կ'ուզեմ իրար հետ այդ խօսքը քննարկենք։ Ժողովուրդ, ո՞նց էք կարծում, մարդ կա, որ Աստծո թշնամին է։ Կա մարդ, որ ինքը Աստծո թշնամին է։ Կասես, ես չգիտեմ ով, բայց հաստատ ես Աստծո թշնամին չեմ, ամեն։ Ես հաստատ Աստծո թշնամին չեմ, ես Աստծո բարեկամն եմ, Տիրոջ կամքի մեջ եմ, Տիրոջ խոսքի մեջ եմ, բայց քեզ մի կարևոր բան եմ ուզում ասեմ, սիրելիներս։ Շատ ժամանակ ես ինքս, որ Աստվածաշունչը կարդում եմ, շատ ժամանակ հարցեր կա, տեղեր կա, որ ես ինքս ինձ հարց եմ տալիս, ես այս պահին Աստծո բանագից եմ, թե Աստծո թշնամին։ Եղել ա, որ տենց հարց տաս քեզ։ Վայ, էս ինչ լավ ա, որ դուք տենց հարցեր չեք տալիս, հա։ Էս ինչ լավ ա, որ դուք տենց հարցեր չեք տալիս, բայց գիտես, երբ որ Աստվածաշունչը կարդաս, երբ որ Աստծո խոսքը կարդում ես, հասկանում ես, որ եթե դու Տիրոջ կամքի մեջ ես, չես անում այն, ինչը որ Աստված քեզի ասել ա, անհնազանդ ես, իսկ եթե անհնազանդ ես, հա, հպարտ ես, իսկ եթե հպարտ ես, Աստծո խոսքը ասում է, Աստված հպարտներին հակառակ ա կենում, իսկ խոնարհներին շնորհք ա տալիս։ Հալելույա։ Ու այսօրվա խոսքը ես վերնագրել եմ Աստծո թշնամի։ Աստծո թշնամի։ Գիտես, մարդիկ հիմնականում, որ մարդկանց հետ խոսում եմ, առաջի բանը, որ իրանցից լսում եմ, միշտ ասում են, Աստված ինձ սենց էլ ա սիրում։ Համաձայն եք դրա հետ, որ Աստված մարդուն սիրում անենց, ոնց որ ինքը կա։ Սերիս, գիտես, ուզում եմ քեզի ասեմ, ես չեմ ուզում ասեմ, Աստծո խոսքը ասում է, մի խաբնվեք։ Աստծո խոսքը հստակ ասում է, մի խաբնվեք։ Մենք շատ հաճախ կարանք ինքներս մեզ խաբենք, ասենք, Աստված ինձի սենց էլ ա սիրում, Աստված ինձի ներում ա, բայց եթե, գիտեք, Աստված ներող Աստված ա, բայց եթե ես ու դու շարունակում ենք գիտակցաբար հարատևել մեղքերի մեջ, ինչ եք կարծում, Աստված մեզի ներում ա, Աստված մեզի սիրում ա, եթե դու գիտակցաբար մտնում ես մեղքի մեջ, չես ուզում դրանից ազատվես։ Աստվածաշունչը ասում է, գիտակցաբար մեղքը ներում չունի, չի ներվում։ Ես չեմ ասում, Աստվածաշունչն է ասում։ Հալելույա։ Հակոբոս 4:4-ը, տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը։ Շնացողներ, չգիտեք, որ աշխարհքի սերը թշնամություն է Աստծո դեմ։ Արդ ով որ կարողանա աշխարհքին բարեկամ լինի, իր անձը Աստծուն թշնամի կանե։ Տենց ա գրված։ Նույն բանն ա, չէ՞ գրված, ուրիշ բան չեմ կարդում, ուրիշ տեղից չեմ կարդում։ Տեսեք ինչ ասում։ Շնացողներ, չգիտեք, որ աշխարհքի սերը թշնամություն է Աստծո դեմ։ Այդ արդ ով որ կարող է աշխարհքին բարեկամ լինի, իր անձը Աստծուն թշնամի կանե։ Սելիս, ոնց ես հասկանում աշխարհին բարեկամ լինել։ Այ ոնց ենք ես ու դու հասկանում աշխարհին բարեկամ լինել։ Հստակ մինչև այդ ասում է, ով որ աշխարհը սիրի, այսինքն մեղքը, մեղավոր կյանքը, շնությունը, ինչու չէ, հենց սկզբից ասում է, շնացողներ։ Չգիտեք, որ աշխարհքի սերը թշնամություն է Աստծո դեմ։ Աստված ինձ էլ ա սիրում, Աստված ինձ էլ ա սիրում, բայց հենց մի հատ, չգիտեմ, գայթակղիչ արտաքինով աղջիկ են տենում, դառնում են տրանսֆորմերներ, եղբայրները սենց, մենք չէ, դուք չէ, եղբայրներ ջան, ուրիշները, մարդիկ, այս սենց գլուխ իրանց սենց 365 աստիճան սենց ֆռում ա, ֆռում ա, սենց նայում են, ասում են, Աստված, էս ինչ գեղեցիկ մարմին ա ստեղծե։ Բայց ուրիշ բան ա, էլի, միտումը ներս ուրիշ բան ա։ Ու Աստվածաշունչը ասում է, Հիսուսը ասում է, լսել եք, որ ասում է, ով որ մի շնացեք, հա, բայց ասում է, ես ձեզ ասում եմ, եթե նույնիսկ մտքում ցանկանաք, իմ թշնամին եք։ Եթե նույնիսկ մտքում ցանկանաք ուրիշի կնոջը, ինչ որ ուրիշ կնոջ, մտքում ցանկանաք, իմ թշնամիներ, իմ թշնամին եք։ Աշխարհքի սերը, սիրելիս, թշնամություն Աստծո հանդեպ։ Աշխարհքի հետ բարեկամություն անելը թշնամություն է Աստծո դեմ։ Մեր հովիվ Գորը նենց լավ է ասում, ասում է, եթե որոշել ես մի ոտով Քրիստոսի մեջ եղնես, Աստծո մեջ եղնես, մի ոտով էլ աշխարհում, վաղ թե ուշ շպագատ ես իջնելու։ Վաղ թե ուշ շպագատ ես իջնելու, ուրիշ ոչ մի բան չի եղնելու, շպագատ ես իջնելու։ Սիրելիս, գիտես, բայց ցավալի մի հատ բան ասեմ, մարդիկ այդքանը չեն գիտակցում։ Մարդը մտածում է, թե դե Հիսուսը չէր եկել մեղավորների ու մաքսավորների համար։ Հիսուսին ասում էին մեղավորների ու մաքսավորների ընկեր։ Սիրելիս, Հիսուսը մեղավորների ու մաքսավորների հետ ընկերություն չէր անում։ Հիսուսը եկել էր, որ մեղավորներն ու մաքսավորները փոխվեին, բայց որպեսզի մեղավորներս ու մաքսավորներս արժանի լինեինք Քրիստոսի հետ ընկերություն անելու, պետքա փոխվեինք։ Ամեն, պետքա հրաժարվենք մեղքերից, որ արժանի լինեինք Քրիստոսի հետ ընկերություն անելու, որ արժանի լինեինք Քրիստոսի հետ հոր ժառանգությունը վայելելու, մտնելու Տիրոջ կամքի մեջ, բայց քանի որ մենք չէ, մարդիկ որոշում են, որ համստեղ լավ եղնի, համընդե լավ եղնի, համստեղ ինձի լավ զգամ, համընդեղ ինձի լավ զգամ, սելիս չի եղնելու տենց բան։ Ու մեկ է չենք էլ հասկանում, ինք չենք էլ գիտակցում, ոնց ենք դառնում Աստծո թշնամին։ Բայց մի րոպե, ես եկեղեցի գալիս եմ, Տիրոջ մեջ եմ, Տիրոջ տան մեջ եմ, աղոթքներին աղոթում եմ, ամենաբարձրը ես եմ գոռում հալելույա, ձեռներս բարձրացնում եմ, հալելույա, բայց գիտես, ինչ որ մի բան կա, սիրում եմ, էլի, էդի ախ չեմ կարա դրանից ազատվեմ, չգիտեմ, այդ սերը կա, էդի ճիշտ է, Աստծուց չի, դուրս գալիս է, չգիտեմ, պիղծ սայտեր նայելը, սուտ ասելը, գողություն անելը, չեմ կարա, այս թաթիկիս վրա չեմ կարա, ինչ որ մի հատ սիրում բան տենում եմ, նույնիսկ կաֆեում մի հատ գեղեցիկ մոխրաման տենամ, պետքա թռցնեմ։ Գիտես, եթե դու էդի սիրում ես, Աստծուն քո համար թշնամի ես դարձնում։ Ամեն, Աստծուն քո համար թշնամի ես դարձնում։ Ես չեմ ասում, Աստծո խոսքն է ասում։ Գիտեք, այս խոսքը խի եմ վերցրել ես, որ ես ու դու ավելի լրջանանք, որ ավելի հասկանանք, թե մեր Տեր Աստված ինձանից ու քեզանից ինչ է ուզում։ Ոչ թե ես եկել եմ եկեղեցի, ես աղոթում եմ, դուրս եկա, ես տաքսի եմ քշում, դուրս եմ գալիս, այ մարդ, անենց մի հատ տաքսի մեքենա է կանգնած, ու ես վաղուց երազել եմ, որ իր այդ տաքսու զնակի պես, տաքսու նշանի պես նշան ունենամ։ Տեր ջան, շնորհակալ եմ, որ ինձ օրհնեցիր։ Ուրիշի մեքենայի վրա այդ տաքսու նշանը վերցնում ես ու ասում ես. «Տեր ջան, փառք քեզ, որ դու ինձ օրհնեցիր»։ Դա օրհնություն չի, դա գողություն է, ու ավելին ասեմ, թշնամություն Աստծո հետ։ Գիտեք, խի եմ ես ասում, երբ որ Մոսկվայում էի ու կար ժամանակ, որ ես ինքս տաքսի էի քշում, ու նորմալ ա, որ սիրելիս, դու աշխատում ես, տաքսի ես քշում, դրա մեջ վատ բան չկա։ Ու գիտես, մի օր գնացել ենք տեղ ու իմ մեքենայի վրա տաքսու նշան չկար, չէր դրվում։ Իմ մեքենայի վրա տաքսու նշան չկար, ու ես կանգնած եղբայրների հետ խոսում էի, քանի որ իմ մեքենայի կրիշը ոնց է, հա, կրիշը մի խոսքով ապակուց էր, իրան ինք ուրիշ ձև չէր կպնում, պետքա հատուկ նշան եղներ, որ իրան կպներ։ Հայերեն այդ բառը չգիտեմ, բայց ռուսերեն պրիսոսկով, այսինքն պետքա նշան եղներ։ Ու երբ որ խոսում էինք, մի հատ եղբայր կար, ինքը աշխարհիկ եղբայր է։ Դե որ գնում էինք այդտեղ հավաքվում էինք ու սպասում էինք, թե երբ ա մեզ պատվեր գալու, մենք իրանց հետ շփվում էինք ու ես իրանց ավետարանում էի, ու այս եղբայր ասավ. «Ես քեզ ուզում եմ օրհնեմ»։ Ասեմ. «Ինչ օրհնես»։ Ասում է. «Ես քեզ ուզում եմ տաքսու նշան օրհնեմ, սպասի, տեղ չգնաս»։ Ասում եմ. «Հա, լավ, սպասում եմ»։ Ու գիտեք ինչ անում, եղբայրը ոտքով գնում է, ուրիշի մեքենային, նույն մեքենայից տենում է, այդ ուրիշի մեքենայի վրայի նշանը բերում է, վերցնում է, բերում տալիս է ինձ։ Ես էլ չգիտեմ, որ եղբայրը որտեղից է վերցրել, ում է, ոնց է ինձ օրհնում։ Ես էլ ասում եմ. «Տեր ջան, շնորհակալ եմ, եղբայր, շնորհակալ եմ»։ Հարցրեցի. «Ուրդեղից ես վերցրել»։ «Կարևոր չի, ախպեր, սա Աստված է քեզի օրհնել»։ Որ վերցրեցի ձեռս, հայերեն ոնց ասեմ, որ ավելի պարզ եղնի, ջանս դող ընկավ։ Որ վերցրեցի ձեռս, ջանս դող ընկավ, ասի. «Եղբայր, գիտես, եթե ինչ որ մեկի մեքենայի վրայից ես վերցրել, ասա, որովհետև զգացի, որ ինքը նորը չի, ասի, եթե ինչ որ մեկի մեքենայի վրայից ես վերցրել, ասա, որովհետև չեմ ուզում Աստծուն ինձ թշնամի անեմ»։ Ու հենց այդ խոսքի վրա եղբայրը լրջացավ, ասավ. «Հա, ուրիշի մեքենայի վրայից եմ վերցրել»։ Ասի. «Դե տար դիր տեղը, տար դիր տեղը, վերջում էլ ներողություն կխնդրես»։ Ասա. «Ոնց»։ Ասի. «Այդ զնակի տակ որոշակի գումար դիր ու տիր, ասա, ներողություն»։ Ու գիտես, ու գիտեք հետաքրքիր ինչն էր։ Երբ որ այդ եղբայրը տանում, ասում է ներողություն ու գումարով հետ է տալիս, ասում է. «Զնակ կա պետք», ասում է, մի վայրկյան։ Բեռնախցիկից հանում, ասում է. «Ան»։ Հալելույա։ Աստծուն քեզ թշնամի մի արա։ Հինգերորդ խոսքը։ Հակոբոս 4-ի 5-րդ։ Կամ թե կարծում եք, թե Սուրբ Գիրքը պարապ տեղն է ասում, նախանձավոր փափակում է հոգու եւ հոգուն, որ բնակված է մեզանում, բայց ավելի շնորհք է տալիս։ Նրա համար ասում եմ, Աստված ամբարտավաններին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Աստված ամբարտավաններին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Ու գիտես, ուզում եմ հենց այս վկայությունը, որ պատմեցի, հենց այս վկայությունով ասեմ, երբ որ եղբայրը լսեց Աստծո խոսքը, որ իմ շուրտերից լսեց Աստծո խոսքը ու խոնարհվեց, հնազանդվեց, ապաշխարեց, Աստված իրան շնորհք տվեց։ Բացի շնորհք տալուն, հետն էլ օրհնեց։ Գիտես, ես էլ իրանից այդ ամեն ինչը չվեկալեցի, որովհետև ինձ պետք չէր։ Իրան էր պետք, ավելի շատ իրան էր պետք։ Ու գիտես իրան ինչն էր պետք։ Փրկությունը, որ Աստծո խոսքը լսի ու փոխվի։ Ու գիտեք, շատ հաճախ մենք մարդիկս կարանք մտածենք, հա ինչ եմ անում, որ նորմալ ապրում եմ, ով չի անում, սաղ տեղերն էլ անում են։ Սովետի ժամանակ ով չգողանար, բոլորն է գողանում էին։ Չգողանաս, տուն չես ապրի, չես տուն չես պայի։ Սելի ստենց չի, հաստատ դենց չի։ Աստվածաշունչը լրիվ ուրիշ բան է ասում։ Նոր մեր եղբայրը վկայեց, հա, որ սատանան ասում էր 10 օր չտաս, զոհաբերություն չտաս, կակրաս մի տարվա մեջ մի հատ տենց մեքենա, ինչը որ ուզում ես, կառնես։ Բայց Աստված հավատարիմ է։ Աստված որոշման մարդու Աստված է, փառք Հիսուսին։ Աստված որոշման մարդու Աստված է։ Ու գիտեք ինչ տեղի ունեցավ։ Շատ կարճ ժամանակ, շատ կարճ ժամանակ եղբայրը մեքենա օրհնվեց։ Ու նայում ես, ասում ես, հա, բայց ոնց, որովհետև Աստված հավատարիմ մարդու, որոշման մարդու Աստված է։ Ու պետք չի Աստծուն թշնամի սարքել։ Ամեն։ Ու երբ որ ես ու դու Աստծո խոսքի մեջ հավատարիմ չենք ու չգիտես ինչի ուզում ենք, որ Աստված մեզի օրհնի, ուզում եմ քեզ ասեմ, հələ գնա մի հատ Աստծո հետ բարեկամացի, հələ գնա մի հատ հաշտության պայմանագիր կընկի Աստծո հետ, հետո նոր Աստծո օրհնություններ եք սպասես։ Դու ինչ որ բան ստանում ես։ Բայց ավելին շնորհք է տալիս։ Նրա համար ասում եմ, բան կարդացի, ներողություն։ Արդ հնազանդվեցեք Աստծուն, հակառակ կացեք սատանային, եւ նա կփախչի ձեզանից։ Մոտեցեք Աստծուն, եւ նա կմոտենա ձեզ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Սելիս, որպեսզի Աստված մոտենա քեզ, դու պետք է անձամբ փորձես Աստծուն մոտենաս։ Ոչ թե ասես՝ ես ստեղ եմ, ես ինչ տեղն եմ, արի իմ հետ բարեկամություն արա։ Չի լինում։ Աստված ինձանից ու քեզանից շատ է ուզում, որ մեր բարեկամը լինի։ Ամեն։ Ինձանից ու քեզանից շատ է ուզում, որ ես ու դու փոխվենք, ես ու դու փրկվենք, որտեւ Աստծո խոսքը ասում է, Աստված չի ուզում ամբարիշտի կործանումը։ Աստված չի ուզում ամբարիշտի կործանումը, բայց ուզում եմ քեզ ասեմ, Աստված սեր է ու կատարյալ արդար է։ Սիրելիս, ինքը իր սիրով, բայց արդարությամբ ամբարիշտներին ուղարկում է դժոխք, ուզես թե չուզես, էդի տենց է։ Ու եթե քեզ թվա, մարդկանց, հա, մեզ չէ, մարդուն թվա, թե ինքը ոնց ուզի կապրի, քանի որ ինքը մի անգամ Տիրոջը Տեր ու Փրկիչը անտուն է, կփրկվի։ Ուզում եմ ասեմ, մի խաբնվեք։ Չար ընկերակցությունը ապականում է բարի վարքը։ Առաջին Կորինթացիս 15:33։ Հալելույա։ Շոկա թե ես եմ շոկում։ Առաջին Կորինթացիս 15:33։ Մի խաբնվեք, չար ընկերակցությունը ապականում է բարի վարքը։ Մի խաբնվեք, չարի հետ, մեղքի հետ ընկերակցությունը ապականում է բարի վարքը։ Դու հիմա պատկերացրու, ասում են, հələ մի հատ մարդու են տենում, ասում են, հələ նա ինչ տղա է, դու գիտես ինչ տղա է։ Գիտես ինչ տղա է։ Աղոթող, հավատարիմ Աստծուն, ընտանիքին գլխին կանգնած, հավատարիմ է իր ընտանիքին, աղոթք անում, ու մարդիկ ասում են, էդ դել տղա է, հա։ Խի էդի կարա տղա եղնի, տղեն գիտես ինչ տղա է։ Այսօր ընկերներով էս ինչ կաֆեում էինք տժում, էս ինչ սաունայում էինք տժում, էս ինչ չգիտեմ էս որտեղ էինք տժում, էս ես իմ ինչերի մեջ էինք։ Ու գիտես, այդ ամեն ինչը որ լսում ես, ու աշխարհը գիտես ինչ ցուցանիշ է տալիս, ինչ ցուցանիշ է ցույց տալիս, հələ նա ինչ տղա է, հələ նա ինչ կյանքի տղա է, հələ նա ինչ կռուգի տղա է։ Եթե քո կռուգի մեջ Քրիստոս չկա, կռուգդ ոչ մի բան է։ Եթե քո կռուգի մեջ, հալելույա, Եթե Քրիստոսի կռուգից չես, կներես, որ սենց եմ ասում, ոչ մի բան ես։ Եթե մենք բոլորս Քրիստոսի կռուգից չենք ու իր խոսքով չենք ապրում, ու իր խոսքը իմ ու քո համար հեղինակություն չի, ուրեմն ոչ մի բան ենք։ Գիտես, կյանքում տարբեր տեսակ հեղինակություններ կարաս լսել, սենց հələ նա ինչ տղա է, ինչ կյանքով է ապրում, բայց ստեղ Աստված սենց հետաքրքիր բան է ասում, ասում է, լսի, Կարեն ջան, մի խաբնվի։ Չար ընկերակցությունը ապականում է բարի վարքը։ Հələ նա ինչ կյանքով է ապրում, հələ տեսեք, կամ այս քուրիկը տես ինչ կյանքով է ապրում, հələ նայեք ինչ ձևային կապրում, մի խաբնվեք, չար ընկերակցությունը ապականում է բարի վարքը։ Սիրելիս, ես էս ինչը որ ասում եմ, ես ինքս իմ համար ստանում եմ, հասկանում եմ ինչի մասին է, ու ես վստահ եմ, որ այս խոսքը դու լսում ես, Աստված քո հետ հենց այնտեղ, որտեղ որ քո համար դա չար ընկերակցություն է, դու հենց ինքդ հիմա հասկանում ես, թե Աստված ինչ է քեզ ուզում ասի, թե որ ընկերության մասին է ուզում ասի։ Հալելույա։ Հալելույա։ 10-րդ խոսքը։ Հակոբոս 4:10։ Ինչ է գրած։ Խոնարհվեցեք Տիրոջ առաջին, եւ նա կբարձրացնե ձեզ։ Ոնց։ Խոնարհվեցեք Տիրոջ առաջին, եւ նա կբարձրացնի ձեզ։ Գիտես ոնց ես խոնարհվում։ Գալիս ասում ես, Տեր, ինչ արե չեմ արե։ Խնդրում եմ ների, սխալվել եմ, շեղվել եմ, մեղավոր եմ, ների։ Այ որ ինձ ներես, այ որ ես հիմա խոստովանում եմ քեզ, ու դու լսում ես, ու դու ինձ ներում ես, ես դառնում եմ քո բարեկամը։ Բայց ես ուզում եմ քո բարեկամը դառնամ։ Բայց երբ որ մարդը թաքցնում է, սիրելիս, չի ուզում խոսա, չի ուզում խոստովանի, ինքը չի կարա Աստծուն բարեկամ դառնա։ Ինքը չի կարա Տիրոջ հետ մտերմություն անի։ Ինքը միշտ Աստծո թշնամին է։ Ու առանց հասկանալու, առանց գիտակցելու, որ ինք մարդը դառնում է Աստծո թշնամին, չանելով Տիրոջ խոսքը։ Տեսեք Աստծո խոսքը ինչ է ասում։ Առակաց 15:29-ում. Հեռու է Տերը ամբարիշտից, բայց լսում է արդարի աղոթքը։ Հեռու է Տերը ամբարիշտից, բայց լսում է արդարի աղոթքը։ Տերը ամբարիշտից հեռու է, սիրելիս, բայց արդարի աղոթքը լսում է։ Սաղմոսներում, Սաղմոս 119-ի, ոնց որ այդ Սաղմոս 119-ի կարծեմ, 150, 155-ը։ Փրկությունը հեռու է ամբարիշտիցը, որովհետև քո հրամանները չեն խնդրում։ Գիտես, հետաքրքիր է, ու կարդում ես, ու Աստված հետաքրքիր ձևով, հրաշք ձևով խոսում է, Սաղմոսների մեջ խոսում է, փրկությունը հեռու է ամբարիշտիցը։ Գիտես, երբ որ մարդը ամբարիշտ է, ամբարիշտ գիտես ինչ է նշանակում, անհաշտ, Աստծու հետ չհաշտված մարդ։ Հələ բարի շատ չի, հա, մեր խոսքերով ասած, հələ չի բարի շե։ Այդ մարդու համար փրկությունը հեռու է։ Նման մարդկանց համար փրկությունը հեռու է, որովհետև Աստծո խոսքը ասում է, իրանք չեն կատարում, իրանք չեն անում, քո հրամանները չեն խնդրում։ Չեն խնդրում, Տեր, խոսա իմ կյանքի համար, որ ես փոխվեմ։ Չէ, իրանց ձեռ է տալիս, իրանք ոնց ասես ապրեն։ Իրանց նման ձեռ է տալիս։ Իրանց այդ ապրելու ձևը ձեռ է տալիս։ Մի ոտով ստեղ եմ, մի ոտով աշխարհում եմ ինձի լավ զգում, մի ոտով ստեղ եմ ինձի լավ զգում, որտեղ պետք է հավատացյալ եմ, որտեղ պետք է քրիստոնյա եմ, որտեղ էլ պետք է աշխարհիկ եմ։ Ցերեկը տաքսի եմ քշում, գիշերը գողական եմ։ Հալելույա։ Բայց մեր Աստված ուրիշ ձև է ասում։ Մեր Աստված լրիվ ուրիշ ձև է ասում։ Աշխարհի հետ ընկերակցություն ես անում, չես էլ գիտակցում, որ իմ հետ արդեն թշնամություն ես անում։ Հիսուս, բայց դու չէ՞ որ մեղավորների ու մաքսավորների ընկեր էիր։ Կարող է ես ինչ-որ մի բան չեմ հասկանում։ Դե լավ է, էլի վերցրել եմ Աստվածաշնչից մի հատ հատված, Քրիստոսին ասում էին մեղավորների ու մաքսավորների ընկեր։ Ո՞վ էր ասում։ Իմ ու քո նման մեղավորներ, մեղավոր ու մաքսավոր մարդիկ, փարիսեցիներ, մարդն էր ասում, ինքը մեղավորների ու մաքսավորների ընկեր է։ Բայց իրականությունը գիտես ի՞նչն էր։ Ինքը չէր եկել մեղավորների ու մաքսավորների հետ ընկերություն անելու, եկել էր մեղավորներին ու մաքսավորներին փրկելու։ Դու ստեղ ես։ Քրիստոսը եկել էր մեղավորներին ու մաքսավորներին փրկելու, ոչ թե իրանց հետ ընկերություն անելու։ Պատկերացրեք, սրբությունը թողած կամ մեղավորների ու մաքսավորների հետ ընկերություն անի։ Չէ, նպատակը մեղավորներիս, մաքսավորներիս փրկելն է։ Ու երբ որ մենք մեզ ասում ենք, մեկը Աստված, ինձ սենց էլ ա սիրում, որպես մեղավոր ու որպես մաքսավոր, մենք ինքներս մեզ խաբում ենք։ Սիրելի համացանցով դիտող, եթե կասես Աստված ինձ սենց էլ ա սիրում ու շարունակում ես մեղքի մեջ մնալ, ասեմ երկնքում չենք հանդիպի։ Աստված ասում է մի խաբնվի, եղբայր։ Չար ընկերակցությունը ապականում է բարի վախտը։ Բա ինչ անեմ։ Մի եղբոր հետ եմ խոսում, ուրիշ կյանքով ապրող։ Հովիվ ջան, բա ինչ անեմ։ Ինչ անեմ։ Ընկերներս են։ Ընկերներս, իմ ընկերները, սելիս ուզում եմ քեզ մի բան ասեմ։ Ես իմ ամենաառաջի քարոզը, որ ես կազմել եմ ու քարոզել եմ, վերնագիրը սենց էր. լավագույն ընկեր։ Ես իմ կյանքի համար, իմ կյանքի համար ընդհանրապես ամենայն պատասխանատվություն եմ ասում, պատասխանատվությունով եմ ասում, դու էլ հաստատ չես գտնի Քրիստոսի նման ընկեր։ Ասում ես, ընկերը ընկերոջ համար իր կյանքը կտա։ Ասում ես, ընկերոջդ համար կյանքը կտա, կտաս, հա կտամ, որտեղ դու գիտես ինքը ինչ տղա է։ Բայց ուզում եմ ասեմ, ես իրան չէի ճանաչում, Քրիստոսին չէի ճանաչում, չգիտեի ինքը ով է, բայց 2000 տարի առաջ ասել է, ես իմ կյանքը Կարենի տեղը տալիս եմ։ Դե հիմա ասա, իրա նման ընկեր ունես թե չէ։ Ասա ով է ընկերդ, ասեմ ով ես դու։ Ուզում եմ այս խոսքը վերցնես, հետը չգիտեմ ուրիշ ձև չեմ խոսում, ուզում եմ ճիշտ հասկանաս, որ տուն-տունիկ խաղալու ժամանակը անցել է, ու Աստծուն թշնամի սարքելու ժամանակը անցել է։ Էլ ժամանակ չկա Աստծո հետ թշնամություն անելու, նեղացած եմ, ինչի BMW ուզեցի չտվիր։ Հալելույա։ Հռովմեացիս 5:8։ Բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ։ Կարաս ասես, հայտնեց իր սերը դեպի մեզ։ Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեր համար մեռաւ։ Երբ որ ես ու դու մեղավոր էինք, Քրիստոսը իմ ու քո փոխարեն, իմ ու քո համար մեռաւ։ Ապա որքան ավելի հիմա, որ արդարացանք նրա արյունովը, կփրկվենք նրա բարկությունիցը։ Ում բարկությունից կփրկվենք։ Աստծո բարկությունից կփրկվենք։ Գիտես ինչի, որովհետև Քրիստոսի արյունով փրկվեցինք։ Որովհետև թե որ դեռ թշնամի էինք, Աստծո հետ հաշտվեցանք նրա որդու մահովը։ Որքան ավելի որ հաշտված ենք, կապրենք նրանով։ Գիտեք ինչ է ասում։ Այն ժամանակ ես չեմ ասում, Աստծո խոսքն է ասում։ Այն ժամանակ, որ հələ աշխարհի համար չէինք մեռել, աշխարհի բարկերով ու վարկերով էինք ապրում, աշխարհի ցանկություններով էինք ապրում, ինչ ուզում անում էինք, Աստծուն թշնամի էինք։ Ուշադիր ես, Աստծուն թշնամի էինք, բայց երբ որ Քրիստոսը իմ ու քո համար մեռավ, ու ես ու դու Քրիստոսի արյունով փրկվեցինք, մաքրվեցինք, հավատալով, որ Քրիստոսն է Աստված, իրան որպես Տեր ու Փրկիչ ընդունեցինք, գիտեք ինչ է ասում։ Պրծանք Աստծո բարկությունից։ Աստծո բարկությունից պրծանք։ Ու տեսեք ինչ հետաքրքիր բան է ասում։ Որքան ավելի որ հաշտված ենք, կապրենք նրանով։ Ինչքան ավելի Աստծո հետ մտերիմ եղնենք, ինչքան ավելի մտերիմ եղնենք, Աստծով կապրենք, Տիրոջ կամքով, Տիրոջ կյանքով կապրենք, եթե ավելի մտերիմ եղնենք։ Դե ես մի հատ Տեր ու Փրկիչ ընդունել եմ, դրանով սահմանափակվել։ Տեսեք, եւ ոչ միայն ասեք, այլ Աստծով էլ պարծենում ենք։ Այսքան չենք ասում, այսքանով չենք վերջացնում։ Աստծով պարծենում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքովը, որի համար հաշտություն ընդունեցինք։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Բայց ես ուրիշ ձև էի պատկերացնում։ Ես ուրիշ ձև գիտեի, ես ուրիշ ձև էի մտածում։ Ես գիտեի ոնց ուզեմ կապրեմ, Տերը ինձի կների։ Ես գիտեի ինչ ուզեմ անեմ, Աստված ինձի ներելու է։ Ես գիտեի ուր ուզեմ գնամ, ինչ ուզեմ անեմ, Աստված ինձի ներելու է։ Ոնց որ կինս է ինձի ներում, դենց էլ Աստված է ինձի ներում։ Սիրելիս, 1, 2, 3։ Հալելույա։ Բայց ես չէ որ Հիսուսին ասել եմ՝ դու իմ Տերն ու իմ Փրկիչն ես։ Չէ որ ասել եմ՝ Տեր, դու իմ Տերն ու իմ Փրկիչն ես։ Մեկ է Տերը ասում է, գիտես, ես ժամանակին ասել եմ, որ այս ժողովուրդը ինձ իր շուրթերով է պաշտում, բայց իր սիրտը ինձանից չհոգա։ Իր սիրտը ինձանից հեռացած է։ Իր սիրտը իմ սրտի հետ բարիշած չի։ Ինձանից հեռացած է, ինձանից նեղված է, իմ հետ չունի, ամբարիշտ է։ Ու Աստված ասում է, ես հեռու եմ ամբարիշտներից։ Ես ամբարիշտներից հեռու եմ։ Ամբարիշտ մարդկանց հետ գործ չունեմ։ Որ կարդում ես հստակ բառ առ բառ գրած է, հեռու է Տերը ամբարիշտիցը, բայց լսում է արդարների աղոթքը։ Տեր, ներիր ինձ մեղավորիս։ Այսօր շատերիս համար, գիտես, թող այս խոսքը ռուսերեն լավ է հնչում, ռեստարտի խոսք եղնի։ Այն որ զանգում ես հեռախոսով, ամենավերջի խոսքն ասում ես, ատբո ես տալի, նստում ես մեքենան, սկսում ես փառաբանել, երկրպագել, փառաբանությունով ու երկրպագությունով գնում ես, բայց մի 5 րոպե առաջ ինչ ասես ասում էիր հեռախոսով, ինչ որ մեկին։ Հետո սենց երկրպագում ես, չի գնում, մի բան են չի ստացվում։ Մեկը հասկանում ես, որ Աստծո հետ սկսեցիր թշնամություն անելը։ Մատերի արանքով ենք, այսինքն մատերի արանքով ենք, Աստծո խոսքին, հոգևոր կյանքին, սենց մատերի արանքով ենք նայում։ Բայց ուզում ենք այսպես լայն օրհնություններ ունենանք ու կանգնում ենք Տեր, Աբրահամի օրհնություններն եմ ուզում։ Բաց երկնքի պատուհանները թող այդ օրհնությունները իմ վրա թափվեն։ Եկե երկնքից կարող է ձայն լսես։ Աբրահամի անցածի 5%-ն եմ ուզում, որ անցնես։ Կարաս անցնես։ չէ, Աբրահամի ճանապարհը չանցնեմ, բայց օրհնությունները ուզում եմ։ Չի եղնում այդպես։ Կեղնի իմ համար այնտեղ մի հատ լավ տեղ էլի, երկնքում մի հատ լավ VIP սենյակ եղնի։ Ես տեղ ոնց ուզում ապրեմ, երկնքում VIP-ում բնակվեմ, չի եղնի տենց, սիրելիս։ Չի եղնի։ Չի լինի։ Մի խաբնվեք։ Ինչ կցանենք, էն էլ կհնձենք։ Աստված երբեք չի ծաղրվում։ Մենք չենք կարա տուն-տունիկ խաղանք Աստծո հետ։ Մենք չենք կարա անենք ինչ ուզում ենք ու հետո սպասենք, որ Աստված էսա ինձ ու քեզ օրհնելու է։ Չի եղնում տենց։ Դու ինչ-որ բան ստանում ես։ Հալելույա։ Հիսուս, մի եղբայր մոտենում է հովիվին, մի հովիվի։ Եկեղեցու ծառայող եղբայր։ Մոտենում է հովին ու սկսում է բոլորից բողոքելը։ Բոլորից սկսում է բողոքելը։ Եկեղեցում էս է կատարվում, եկեղեցում սենց է կատարվում, բոլորից բողոքում է։ Սաղից բողոքում է։ Ով ասում է, այս բաժակ ջուրը վեկալ, իջի դալիճը էս մի շարքով իջի, գնա այն մի շարքով արի, բայց հանկարծ ջուրը չթափես։ Եղավ, եղավ հովիվ ջան։ Եղբայրը ջուրը վերցրած, սենց գնում, հանկարծ չթափ, էլի բերում տալիս, ասում է, չթափեցի։ Այսինքն չթափեցի։ Ով ասում է, որ այդ այնց ուշք ու միտքդ երկինքի վրա եղնի, չես թափի։ Սիրելիս, ուզում եմ քեզի ասեմ, որ այս սենց երկնքից կպած հավատարիմ անցնես, վերջում գիտես ինչ ես ասելու, մեկը կար, գիտես ինչ ուժեղ բան ասավ, պրոստը ուղղակի ցնցվում եմ իր ասածից, ասավ, ընթացքս անցա, հավատքս պահեցի, գնում եմ պսակիս հետևից։ Ընթացքս անցա, հավատքս պահեցի, հիմա գնում եմ պսակիս հետևից, գնում եմ վերցնելու, բայց գիտես ով էր։ Նա, ով որ մի ժամանակ որոշել էր Աստծուն թշնամի եղներ։ Պողոս առաքյալը, գիտես չէ, մի ժամանակ առանց հասկանալու, առանց գիտակցելու, մտածելով, որ ինքը ճիշտ է ապրում, ճիշտ է անում, առանց հասկանալու դարել էր Աստծո թշնամին, մեր Տեր Հիսուս Քրիստոսի թշնամին, բայց երբ որ դարձի եկավ, գիտես ինչ արեց։ Փոխվավ։ Հերիք չի ինքը փոխվավ։ Հետն էլ այն մարդկանց, ում որ հալածում էր, դարավ համ Քրիստոսի, համ այդ մարդու բարեկամ։ Հով ջան, ուր որ գնաս, ինձ հետդ տար։ Ուր գնաս, շատ եմ լսել։ Զանգի կողքդ կայնած եմ, հետդ կգամ։ Ուր գնաս, ուր որ գնաս, հետդ կգամ։ Ես չգիտեմ, մարդ ուղղակի երգում ա, թե իրականում տենց ցանկություն ունի։ Երկնքի հետ մտերմություն էրա։ Երկնքի հետ, Քրիստոսի հետ մտերմություն արա, իմ հետ կարաս մտերմություն չանես։ Քրիստոսի հետ մոտիկություն արա, մտերմություն արա։ Դարի երկնքի բարեկամը, Քրիստոսի բարեկամը, որ ոչ մենակ այդքանով սահմանափակվես, այսօր խոսքը ասում է, որ հələ չէին սահմանափակում, հələ մի հատ էլ Աստծո անունով, Աստծով պարծենում էին։ Որ ոչ թե սենց ամաչես, ասես իմ Աստված գիտես ինչ արե։ Այդքանով չենք վերջանում, ասում է իմ Աստված գիտես իմ համար ինչ արե։ Ուրեմն մի ժամանակ ամբարիշտ էի, Տերը ներեց, Քրիստոսի վերքերով բժշկվեցի, Քրիստոսի արյունով փրկվեցի, Աստված դառավ իմ բարեկամը, Տերը դառավ իմ բարեկամը, ու Աստված ասում է, ու Աստծո խոսքը ասում է, Աստված, որ ամբարիշտի աղոթքը չէր լսում, արտարի աղոթքը լսում է։ Ամեն։ Աստված հեռու է ամբարիշտից։ Ասում է, այն ժամանակ ամբարիշտ էի, չէի հասկանում իմ հետ ինչ կատարվավ։ Բայց երբ որ Քրիստոսի արյունով արտարացա, Տերը լսեց իմ աղոթքները։ Տերը լսեց իմ աղոթքները։ Ես գիտեի, պիտի գողություն անելով ընտանիքս պահեմ։ Մի եղբայր ասում է, ահագին ժամանակ առաջ մի եղբայր ասավ, Հով ջան, ում ասեմ չասեմ, ում ասեմ չասեմ, քեզի չեմ կարա ասեմ, քեզի չեմ կարա չասեմ։ Ասի, ասա ինչ ա եղել։ սեզոնին որ մի երկու կոպեկ ավել չթռցնեմ, չեմ ապրի։ Գիտես ինչ դժվար է, սեզոնով եմ ապրում։ Այս սեզոնին մի երկու կոպեկ առնեմ, մի երկու կոպեկ է սենց կողքից վերցնեմ, որ ձմեռը յոլա գնամ։ Ասեմ, գիտես որ Աստված, Աստծո օրհնությունները սեզոնով չի։ Աստծո օրհնությունները սեզոնով չի։ Հələ հարցրեք Աստծո օրհնվածներին։ Աստծո օրհնությունները սեզոնով չի, սիրելիս։ Ասում եմ, մի կես ժամով տնից հելա, կնոջս ասես, մի կես ժամից գալիս եմ, դուրս եկա, բռնվա, այդ գործի տերը ասավ, այս անգամ ներում եմ, բայց հաջորդ անգամ ձեռիցս չես բրձնի։ Այդենց հովիվ ջան, Աստված ինձ բայց ասի գործի տերը ավելի հավատացյալ է, քան դու, որովհետև ներելու շնորհք ունի Տերիցը տված։ Բայց դու կես ժամ գնա, կես ժամով դուրս ես եկել, չէիր գրա այդ կես ժամը մտնեիր աղոթքի սենյակ, ասեիր՝ Տեր, խնդրում եմ էլի, դու տենում ես ինչ իրավիճակի մեջ եմ անցնում։ Ես չեմ ուզում իմ արարքով քեզի թշնամի դառնամ։ Ես խնդրում եմ, որպես քո բարեկամ, ոնց որ Աստծո խոսքն է ասում։ Մովսեսը գիտես ինչ էր ասում ժողովրդի համար։ Ասում էր, որ ծովը անցկացրել է, Կարմիր ծովը անցկացրել է, բայց ժողովուրդը չգիտես, սենց մի հատ այնքան վատ էին իրանց պայում, այնքան անշնորհք էին իրանց պայում, որ ուզեցավ ջնջի, ուզեցավ վերացնի, բայց Մովսեսը ասավ. Տեր, հանկարծ էս եգիպտացիները չասեն էլի իրանց Աստված չէր կարա իրանց օրներ դրա համար վարի տվեց։ Թող տենան, որ դու ամենակարող ու զորավոր Աստված ես։ Թեկուզ այդ սենց համոզիչ աղոթքով գնաս, ասես. Տեր, ես խնդրում եմ էլի, խնդրում եմ, սաղ իմ բարեկամները ասում են, բա ուր ա քո Աստված, ցույց տուր, թող տենան, որ իմ Աստված կենդանի է։ Ու մեկ է դուրս ես գալիս ու մեր եղբոր նման ավտոմեքենա։ Գիտեք հետաքրքիր ինչն էր։ Ես այդ վկայությունը գիտեմ։ Իմ համար, որ մարդը օրհնվում է, կարող է մի քիչ ուրիշ ձև հասկանաք, բայց իմ համար դա նորմալ է, հա։ Իմ համար նորմալ է, որ Աստծո մարդը օրհնվում է, բայց իմ համար, գիտեք ինչն էր ուրախություն, որ իրա ծնողների արտասունքը, իրա հոր արտասունքը ես որ տեսա, եղբոր հոր արտասունքը որ տեսա, ասում է, դու պատկերացնում ես, ինձ է ասում, որ մենք շփվում ենք, ասում է, Աստված իմ տղուն մեքենա է օրհնե։ Ասեմ, Աստծո հետ բարեկամություն անում, գիտի ում հետ ընկերություն անի։ Գիտի ում հետ ընկերություն անի։ Ամեն։ Իմացի ում հետ ընկերություն անես, սիրելիս։ Չար ընկերակցություն մի արա, բարի վարքը տապականելու է։ Չար ընկերակցություն մի արա, Աստծուն հակառակ մի կայնի։ Աստծուն Աստծո հետ բարի շի, հա։ Աստծո հետ ընկերություն արա, բարի շի։ Որ դառնաս Տիրոջ բարեկամը, չես է պատկերացնում կյանքդ ոնց կփոխվի։ Որ դառնաս Քրիստոսի բարեկամը, չես է պատկերացնում, թե Աստված ինչ գերբնական բան կանի քո կյանքում։ Ու մեկ է կանցնես, մի ընթացք կանցնես, չես էլ հասկանա, չես էլ պատկերացնի, թե Աստված ոնց քեզի անցկացրեց։ Ու թվում է, թե դու անցնելու տարբերակ չունեիր։ Չգիտես ինչի մտածում ես, էսի վերջն է, վсё, վերջ, ստեղի սրանով վերջանում է, բայց Աստված գիտես ինչ է ասում, չի վերջանում, չի վերջանում, շարունակելի է, ու ասում է, գիտես ինչ կա, Գուրգեն ջան, իմ հետ վերջ չկա, սկիզբն ու վերջը ես եմ, բայց իմ հետ միայն հավիտենականություն։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Արի ոտի կանգնենք։ Քրիստոսի հետ դեպի հավիտենականություն։ Ամեն։ Դու օրհնված ես։ Դու ինչ որ բան ստացար։ Հալելույա։ Ուզում եմ հարցնեմ, կա մարդ, որ նման եկեղեցի չի եղել ու նման եկեղեցում ինքը առաջի անգամ է։ Եթե էստեղ ես, ձեռ բարձրացրու, ողջունենք քեզ։ Եթե ընդհանրապես, Տերը ձեզ շատ օրհնի, Աստված օրհնի ձեզ։ Հալելույա։ Տերը ձեզի շատ օրհնի։ Ես կխնդրեմ գաք առաջ, մենք իրար հետ մի հատ աղոթք անենք։ Ամեն։ Ես էստեղից կիջնեմ, իրար հետ մի աղոթք անենք։ Ժողովուրդ, արի, արեք։ Գիտեք ինչ հետաքրքիր է։ Անկեղծ եմ ասում, երկինքը վկա ու ասում եմ, Տեր, նվեր եմ ուզում այսօր, որ մարդը գա ու ապաշխարի, եղբոր հետ ծանոթանում եմ, ասում եմ, հա, ինչ ասում են նվեր։ Փառք Հիսուսին, հալելույա։ Աստված հումորով Աստված է, ամեն։ Փառք Հիսուսին, այսենց ուրախացնող Աստված է։ Տերը ձեզի շատ օրհնի։ Հիմա մի հատ աղոթք եմ ուզում իրար հետ անենք, ապաշխարության աղոթք է։ Ես ասեմ, դուք իմ հետևից կրկնեք, հա։ Այստեղ գտնվողներս բոլորս էլ այդ աղոթքը արել ենք։ Սա կոչվում է հաշտության ու ապաշխարության աղոթք։ Ես ասեմ, դուք իմ հետևից կրկնեք, լավ։ Ասա, երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու ծնվեցիր, եկար այս աշխարհ, վերցրեցիր իմ մեղքերը քո վրա, խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար, ինձ մեղքերից ազատելու համար։ Խնդրում եմ, ներես ինձ, մաքրես ինձ եւ մկրտես ինձ քո Սուրբ Հոգով։ Այսօրվանից ես իմ կյանքը քեզ եմ տալիս։ Դու ես իմ Տերը եւ իմ Աստվածը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Հալելույա։ Փառք Հիսուսին։